հետերոսը այդ գեներալ այդ ամեն ինչը կորավ ազգի համար։ Հիմա ուզում ես հարուատել մեդալ շարի վրա, ուզում ես աշխարհի բարձր կոչումը տուր, ով ուզում ալնի, Մանվել կլնի, Սեյդան կլնի, ով ուզում ալնի, ժողովրդին, այդ ժողովրդի մեջ պետք է մանգաս, որ այդ ժողովրդը քեզի ճանաչի, սա մեդալը շարի վրա կնա, ումնա պետք է այդ մեդալը, երբ որ քո ազգը քեզի պետք չընդունի, ումնա պետք, ես կընդունեմ, թե չեմ ընդունի, այդ ինչ կապ ունի, ոչ մի նշանակություն չունի, ժողովրդը իր գեներալ իր, մենք որ ապրիլյան պատերազմը սկսվավ, ես երբ որ գնացի Քելբեջեր, Մանվելը գնաց Ռադիս, ամբողջ ժողովուրդը միանգամից սայթերը գրեցին, որ մեր գեներալները ասան առաջի գից, ինչ ոգևորություն էր, ինչ մենք էլ ինք ոգևորվա մեր ժողովուրդը, բոլորը մի ամուր ելան մեր հետևից եկան, սաղ կրված տղեկ են, ես մենք սրան ինք արժանին, ինչա մենք քեսիբ ինք, մենք ոչ բան չունենք, փառք ասում, երբ որ պատերազմը պրծել է, պետությունը մեզի չի անտեսել, ոչ ընձի, ոչ Մանվելի։ Ինչու նա դա արեց, պան Սարյան, ձեր կարծիքով, բավական կարողունակ… Աղջիկս, այդ հարցը, երբ որ… Երբ որ իրան տենաս այդ հարցը իրան տուր, ես իմ համար էլ շոգի մեջ եմ ես, ինչն էր մեր պակաս, որ կարա իր առաջի գծից տենց բանաներ, շոգային բան այսի, մինչև հիմա Քելբեջերի զորքը զինվորները իմ արևում են երթում, որ ես ապրիլյան վերել եմ, ես էլ եմ նեղել, այդ օգնությունները գալիս են, պահանգյան ինչ արվում, ասում էին հրամանատար կա, թիկունքի պետք կա, զորամաս կա, ես կամ այդ չոլի մեջ։ Դուք ասացիք, որ Մանվել Գրիգորյանը հերոսից դուշունկա գողացողի է, այո, վերածվել այսօր արդեն, այդ ամենը նա ինչպես է կարողացել վերել իր տուն, իր պահեսներում… Բայց ես ինչ իմանամ, ես ինչ իմանամ, աղջիկս, ես Քելբեջեր ինք Ռադիս, պատկերացնում ես, ես ես մյուս ծայրում եմ, ինք են մյուս, ես ինչ գիտեմ, ինչ ձևիա բերել, այդի որ իրան կտենաս իրան այդ հարցերը տուր, որտև 100 անգամ մինակի մոտ է երթում գրել, որ ով զինվորի հաց ուտի, ով զինվորի ես ուտի, ով զինվորի են ուտի, նրա սենց տունենցան, ես հիմա լավ ես սաղ միան, ինքը ոնց է նայելու իմ երեսին, ոնց, ես այնքան բաներ եղա, որ մտածել եմ, որ իմ ընկերը սա հիվանդա կող կլնեմ, ոչինչ, աշխարհն գիտեր, իմ խայսատի, մենք տարբեր խայսատի մարդիկ ենք, բայց ես կողքին միշտ եղել եմ նրա համար, որ ասել եմ, այն ընկերը սա, մենք մարդական ընկերներ ենք, ես այնքան բաներ եղա, որ ասենք, որը իմ խայսատին համաձայն չի, բայց ես սիրուն ամեն ինչը տարել եմ, ասել եմ, ընկերս ոչինչ, վատառողջ է, բայց ես արդեն սպանած, ընձել սպանած, միան նշանակ, ապչունի ինքը, ոչ թե ինքես, որ նրաղության մեջ ես դրամար եմ ասում, չէ, լենության մեջ է լենի ես չեմ, որտև չի լնի, են երդումները, են քվուրները, են բաները, որ իմոտ կերել է, որ ինքը զինվորի հեղացին կյանքում կպաշտ չկա, չի լնի, ամեն անգամ մենք, որ եթե իրար հետ հանդիպենք, դաժե նստենք ամենը լավ սեղանի շուրջ, ինքն էլ է հիշելու, ինքն է հիշելու, ես չէ, ինքը, ամեն անգամ հիմա ես չեմ պատկերացնում, ինձ ընձի տենալուց ինչ ասելու էլի, այդ ումն էր, այդ քֆուրներում էր այդում բա, ինչի համար էր այդում, ինչի համար էր ասում, փորձել եմ իմ ես մաքրության բոլորին օգնեմ, բոլորին իմ բարությամբ սաղին, սաղի կողքին ենեմ, բայց էլ պրծավ, էլ ես ոչ մեկի ոչ մի բան չեմ հավատում, հիմա ով ինչ ասի կասեմ կարող ա, կարող ա, հաստատ, հավատացիք էլ ես ոչ մեկին պատերշկա չեմ անել, որովհետև իմա ժողովրդի ինչ խոսում ունես ճիշտ է, եթե իմ մասին խոսում ունես ճիշտ է, ուրենց առանց ծխի կրակ չի լինում, խոսում են, չէ, պան Սարյան, թե նա ինչպիսի մթնոլորտը էջ միացնում ստեղծել, մարդկանց վախի մթնոլորտը, նվազացնում, աղջիկ ջան, գիտես, ես եղել եմ զսպող օղակը, եղել եմ երկու յանի զսպող օղակը, որ հանգարց իրար, ես հիվան դալիս, ես որ բացեմ ոտերս հիմա տենաս լացելոտ գկա, ես գիշեր ցերեկ իմ ուշքում մի դինչ է, որ հանգարց էշ միազնում ժողովրդս չակնի իրար, դա դիս Սուրբ քաղաքը գնենք աշխարհում եք հայտարակ, չի դեմ շատերին դուր էր գալի, դուր չեր գալի, որ ես գիշեր ցերեկ ինչի համար, որ հանգարց չթողեմ մի հատ ավելորդ քայլելի, մի հատ ավելորդ բանելի։ Եվ վերջին հարցը, պարոն Սարյան, ասում եմ, որ վերջացում ավարտենք,
դուք համաձայն եք, որ եթե Հայաստանում չլիներ իշխանապողություն, այդպես էլ դուք չեք իմանա, թե իրականում ձեր մարտական ընկերը, ձեր մոտիկ ընկերը ինչով է զբաղված։ Ես նորից եմ ասում, կարևոր չէ դատախազի իմ առած եմ, սկի մի կոպեկ չարժի, ինչի համար, այդ նստել, լինել, չգիտեմ ինչ, այդ սաղել մարդու համար է, լսի աղջիկս բարոյական տուժ տարանք, բարոյական։ Շնորհակալ եմ։